Մարտիրոսյան, որն է Օհանյան-Ռաֆի Օսկանյան դաշինքի դիրքորոշումը Հայաստանի գյուղատնտեսության զարգացման վերաբերյալ, ի՞նչ քայլեր են նախատեսված, որոնք են ձեր քաղաքական ուժի կողմից առաջարկվող մոտեցումները տեղական արտադրության բարելավման ուղղությամբ։ Շատ ներողունակ հարց տվեցիք, ներառող տարբեր ասպեկտներ։ Սկսեմ նրանից, որ գյուղատնտեսությունը առանցքային տեղ է գրավում մեր ծրագրում, գյուղ ընդհանրապես ինքը, որովհետև քանի որ մենք ունենք խնդիր, որպեսզի մեր բնակչությունը չարտագաղթի, իսկ հիմնականում գյուղերից են արտագաղթում, ուստի և առանձնահատուկ վերաբերում կա գյուղերի նկատմամբ։ Գյուղերը մեր մոտ ըստ էության որոշակի դասակարգում կունենան, այն որ բոլոր արտոնություններ կունենան, ասենք տոկոսադրույքների առումով բոլոր գյուղատնտեսական տնտեսությունները, ասենք ֆերմերները եւ այլ եւ այլ, սուբսիդավորման մինչեւ 50% նախատեսում ենք սուբսիդավորում տալ, այսինքն վարկավորման 50%-ը պետությունը տա, գումարած դրան վարկերի տոկոսադրույքների նվազեցում ենք նախատեսում, ակնհայտ է, որ հիմիկվա 24%-ը դա ոչ թե գյուղատնտեսության զարգացման համար է, այլ գյուղատնտեսությունը սպանելու համար է նախատեսված։ Գումարած դրան նաև հարկային արտոնությունների խնդիր կա, մենք տեսնենք, որ գյուղատնտեսությունը ըստ էության թշվառագույն վիճակի է հասցվել, ես քանի որ գյուղի հետ շատ տարմիջական կապ ունեմ, պապիներս, տատիներս գյուղից են, գիտեմ, թե ինչ վիճակ է, ասենք ժամանակի ծաղկում սովխոզների, որից նույնիսկ խորհրդային ժանակ գոյություն, այդ ծավալի տնտեսություն գոյություն չունի այլևս, էլ չեմ խոսում մասնավորի մասին, այսինքն և մասնավորն է թվաքանակը իջել անասնա գլխաքանակի, և թե տարեստարի ինչ-որ թվեր են նկարում մեր վիճարկությունում գյուղատնտեսության զարգացման հետ, նաև մշակովի բույսերի հետ ցանկատարածություններն են հայտարարք նվազել։ Այդ իսկ պատճառով այդ վարկերի տոկոսադրույքների իջեցում, հարկերի նվազեցումը խոշորաշոպ բյուջեի վրա առանձնապես ազդեցություն չի թողի, բայց հակառակը դրական ազդեցություն մի կար ժամանակ հետո կթողի, որովհետև գյուղացիների մոտ և գումար կհայտնվի, որը կդրվի շրջանառության մեջ և որի արդյունքում հարկերը կշատանան, գումարած դրան նաև մեր տնտեսությունները կսկսեն զարգանալ, գյուղացիական տնտեսությունները։ Բացի դա մենք որոշակի, այսպես ասեմ, հավելալ արտոնություններ ենք նախատեսում, տեսեք, մենք ունենք սահմանամերջ շրջաններ և ունենք բարձրլեռնային շրջաններ, դրանք երկուսն էլ թիրախ խմբեր են լինելու, տարածքներ են լինելու մեզ համար, և այնտեղ հավելյալ արտոնությունների, այսպես ասեմ, մեխանիզմը կիրառվելու, որովհետև ակնհայտորեն պաշտպանական գործառույթ իրացնելուց մենք շատ ենք կարևորում սահմանամերձ գյուղերի բնակավայրերի առկայությունը, իսկ միանշանակ, ասեցի, հարկային դրույթները այսպես թե այնպես բոլորի համար նվազելու են, ես նախորոք ասեցի այն ինչ-որ բոլորի համար նույն է լինելու, այսինքն այդ նվազեցված հարկերից նորից առավել նվազեցում է լինելու, ավելյալ արտոնություններ կարող են նաև տալ, ինչը կլինի միանշանակ, նաև բարձրլեռնային, որովհետև ակնհայտորեն բարձրլեռնայինը, բացի այն, որ մեր այսպես ասեմ, անասնապահության, ապահովման վայրերն են հիմնական, նաև եթե մի փոքր ուշադրություն դարձնենք, ծնելիությունը ամենաբարձրը հենց բարձրլեռնային շրջաններում է եղել, և մեր բնակչության վերարտադրությունը նաև որոշակյորեն հենց այդտեղից է եղել, ուստի և նաև բարձրլեռնային գյուղերին ենք ավելյալ արտոնություններ տալու։ Գումարած դրան ակնհայտ է, որ գյուղատնտեսությունը միայն հարկերը և վարկերը չեն, այլ գյուղատնտեսությունը նաև մեխանիզացիան է, մենք նախատեսում ենք, որ ամեն մի շրջանում ունենանք մեքենա-տրակտորային, այսպես ասեմ, կայաններ, որոնք շատ մատչելի գներով գյուղացիներին ծառայություններ կմատուցեն։ Խնդիրը ջուրը,
ջրօգտագործումը իսկապես գլխացավանք է գյուղացիների համար։ Եվ գներից եւ ջուր տալու մեխանիզմից կամայականությունները մենք տեսանք, որ ժամանակի ընթացքում ջուր չտալով շատ գյուղացիների ուղարկի սննկացրեցին եւ հողերը կոպեկներով գնեցին իրենցից։ Մենք կանգնեցնելու ենք դա։ Մեխանիզմները տարբեր են, դրանցից մեկը այն է, որ մենք փորձենք որոշակի առումով եւ օրենքը փոխելով եւ կազմակերպային հարցեր դնելով իրավիճակ փոխենք, եւ երկրորդ, եթե հնարավոր է, նորից սուբսիդավորման ինչ-որ մեխանիզմ կիրառենք նաեւ ջրօգտագործման համար։ Ականահայտ է նաեւ պետության կարևորագույն գործառույթը, կարգավորիչ գործառույթը, որը մենք նախատեսում ենք, հենց ամենագլխավորը դա է։ Տեսեք, պետությունը պետք է այս դեպքում իսկապես միջամտի։ Ինքը պետք է միջամտի ինչպես գյուղը մթերքների արտադրության մեջ, այնպես էլ դրա վերամշակման մեջ, որովհետև առանց գյուղ մթերքների վերամշակման մենք խնդիր կունենանք արտադրման գործընթացում։ Արտահանման վրա էլ ենք շեշտը դնելու, բայց առաջի խնդիրը իհարկե վերամշակումն է, որովհետև ականհայտորեն, եթե ուղղակի միրգը արտահանում ես, դա շատ ավելի անարդյունավետ է, քան թե դու վերամշակես եւ այն արտահանես։ Եվ քանի որ մենք հիմա շատ հաճախ հանդիպում ենք այն իրավիճակին, որ գյուղացիները բողոքում են, որ իրենց արտադրանքը համապատասխան ձևով չի որակավորվում, այլ ցածր որակի ապրանքի տակ են ընդունում, նաև ստանդարտացման, միասնական ստանդարտացման խնդիր է լինելու, պետական վերահսկողություն պետք է լինի այդ հարցում, որ հանկարծ գյուղացիները չտուժեն։ Այս ամենը իհարկե նախատեսում ենք անել, հիմա տեսեք մի որոշակի արդ կարող է լինել, լավ, եթե մենք խթանում ենք վերամշակմանը, արտահանմանը, ներքին շուկայի խնդիրը, պետությունը հենց կարգավորիչ իր ֆունկցիան, պետք է նաև պետության ներքին այդ սպառումը ապահովի։ Թիմի խնդիրը առաջերթին բնականաբար պետք է լինի ներքին սպառումը ապահովելը։ Սա մի կողմից խթան է, որ գյուղատնտեսությունը զարգանա, մյուս կողմից էլ սա ռազմավարական խնդիր է, այսինքն ներմուծումներից կախվածությունն ենք նվազեցնում։ Թուրքական լոլիկի միջալոց ասեմ, ոչ այնքան այդ խնդրին է վերաբերվում, որքան մաքսային խնդրին է վերաբերվում, որտեղ թուրքական լոլիկի հետ առաջինը ես եմ, որ առանջվել եմ, այսպես ասեմ, երբ որ ջերմոցային տնտեսությունները բողոքեցին, ես առաջի պատգամավորն եմ եղել, որ այդ հարցով զբաղվում եմ, եւ ուղարկե գիտեմ, այն ժամանակ սոխի անվան տակ բերում էին, ու քանի որ սոխը չէր մաքսաձերծվում, սոխի անվան տակ բերում են, եւ թուրքական լոլիկը իր որակական միջալոց չափանիշներով շատ անգամ զիջում է մեր տեղականին, թուրքական լոլիկը ավելի էժան էր լինում ներմուծելուց հետո, քան թե տեղում արտադրվածը։ Այսինքն ինքը մի ամբողջ շղթա է, եւ պետական վերահսկողությունը իսկապես այս պարագայում շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք աջակցություն հայտնենք մեր գյուղացիներին։ Ինքը իսկապես կարող է սկզբնական շրջանում թվալ, թե դա պետության վրա հավելյալ հոգս է եւ այլ, բայց աշխարհում ընդունված բան է, որ գյուղատնտեսությունը սուբսիդավորում է, սուբսիդավորելով գյուղատնտեսությունը դու սուբսիդավորում ես քո քաղաքացիներին, այսինքն վերջնարդյունքում դու զարգացում ես ունենում գյուղատնտեսական վայրերի, երկրորդ, դու այն ինչ որ իշխանությունները տարիներ շարունակ ասում են եւ հակառակն են անում, համաչափ զարգացումից անցան շերեփուկի քաղաքականությանը, երբ որ Երևանը մի գլուխ է եւ մնացած ամբողջ տարածքները մի պոչ են, մեր պարագայում այդպես չի լինելու, միանշանակ հավասարաչափ զարգացում, տարածքային հավասարաչափ զարգացում պետք է լինի։ Պարոն Մարտիրոսյան, երկու կարևոր հանգամանքի մասին խոսենք, կոոպերատիվներ, գյուղատնտեսական, որքանով է ձեզ համար, ձեր ուժի համար կարևոր, և գյուղատնտեսության ապահովագրություն, այս երկու գործոնը որքանով է կարևոր։ Երկուսն էլ ներառել ենք, երկուսն էլ կա ծրագրի մեջ։ Ապահովագրության պահով ասեմ, որ երկաշճան ենք նախատեսում, սկզբնական շրջանում կլինի բնականաբար կամավոր ապահովագրություն, հետո արդեն բոլորի համար պարտադիր կլինի, բայց նաև
նախատեսում ենք պետության որոշակի սուբսիդավորում, եթե տնտեսությունը չկարողան այդ պարտադիր ապահովագրության շրջանակում գործել։ Ինչ ինչ վերաբերում է առաջ հարցին, կոոպերացիաներին, ապա դա եւս խրախուսվելու է մեր կողմից։ Տեսեք, կոոպերացիան ինչով է լավ։ Կոոպերացիայի առավելությունը կարում են անում, որ արտադրության, այսպես ասեմ, կենտրոնացում եւ մասնագիտացում է տեղի ունենում։ Բավականին պաշարներ խնայվում են իմիջիալուց, ասեմ, կոոպերացիայի ժամանակ, այսինքն մեկ միավոր աշխատած ժամանակով ավելի շատ արդյունք է ստանում։ Այդ իսկ պատճառով կոոպերացիաները ևս կխթանվեն, և եթե կլինեն այդպիսի կամավոր կոոպերացիաներ, բնականաբար պետությունը պետք է հնարավորինս աջակցի, որպեսզի այն ավելի շուտ ոտքի կանի, որտեղ ոտքի կանելուց հետո շատ ավելի հանգիստ կոոպերատիվները իրեն կոոպերացիաները կզարգանան։ Այդ իսկ պատճառով կոոպերացիաների խթանումը ևս նախատեսված է ծրագրով։ Իմիջիալոց միշտ այսպես հակադարձում են, ասում են՝ գումարները բա որտեղից, որ դա անենք։ Ասեմ, գումարների աղբյուրները մի քանիսն են, մեկը Ստվերի կրճատումն է, երկրորդը բնականաբար ներդրումներն են, Սփյուռքահայերի կողմից ներդրումները, մենք հիմա էլ ունենք բազմաթիվ տարածքներ, որտեղ Սփյուռքահայերը ներդրումներ են անում, իհարկե, երբ որ արդար երկիր լինենք, այդ ներդրումներն ավելի մեծ կլինեն, ընդհանրապես միջազգային բարգավորում, աշխարհում այսօր այժմ գումար շատ կա, բայց քանի որ Հայաստանը շատ ցուցանիշներով խայտառակ վիճակում է գտնվում և որոշ հեղինակավոր զեկույցներում արդեն մենք գրեթե հասել ենք բռնապետության աշճան, ուստի և այստեղ ներդրումներ այդպիսի ծավալներով չեն իրականացվում, ցածր տոկոսադրույքներով կարելի է բերել և վարկավորում իրականացնել, այսինքն աղբյուրները շատ են, և վերջապես նորից եմ կրկնում, ձեռքին գումար ունեցող գյուղացին նշանակում է քաղաքացի, ով ծառայություններից օգտվում է, իսկ այդ ծառայությունները նորից ոչ ուղղակի հենց գյուղացու կողմից, բայց արդեն հենց ծառայությունների շրջանակում հարկվում են և հարկային, այսպես ասեմ, ծավալը մեծանում է այդ ծառայությունների, որը բյուջեի վրա դրականորեն ազդելու է։ Պարոն Մարտիրոսյան, վարչապետը Սնանդյան անվտանգության մասին բազմիցս խոսում է, հանձնարարականներ է տալիս, սակայն քաղաքացիներն այդքան էլ իրավիճակի փոփոխություն չեն զգում, անորակ միս բունի շուկայի դիմաց վաճառվում է և բազմաթիվ են հա օրինակները։ Ինչպես էիք պայքարելու առողջ սննդի համար, որպեսզի փոքրիկները կանայք առողջ սնունդ ուտեն, սննդի անվտանգությունը ձեր ծրագրում ինչ դիրքերով եք գտնվում, ես նախ ասացի ստանդարտացման մասին, երկրորդը սա ուղղակի վարչական քայլ է, միտեղ եթե կոռուպցիա չկա, բնականաբար հնարավոր է հենց այդ ստանդարտները կիրառել, այդում նաև սննդի անվտանգության հետ կապված հարցեր։ Տեսեք, մենք բազմաթիվ անգամներ լսում ենք, որ ասենք տարբեր յուղեր են վերում խառնում սննդամթերքին, ասենք կարաքի փոխարեն կամ բնական յուղի փոխարեն, ինչու է այդպես, որովհետև դրանք շատ էժան են, որովհետև դրանք զարտուղի ճանապարներով, կոպեկներով կարելի է բերել և իրական, այսպես ասեմ, ապրանքի տեղ վաճառել, ինչպես օրինակ շատ առմով բողոքներ կան, հենց օրինակ դիզվառելիքից, չէ՞, ընդհանրապես վառելիքից բողոքներ, նույնն է, տարբերություն չկա, այսինքն որտեղ համակարգը կոռումպացված է, այնտեղ գերշահույթների ետևից ընկնելով արդեն անորակ ապրանք են տալի, այդում նաև սննդամթերք։ Այս դեպքում, երբ որ ամեն մեկը իմանա, որ ամենաառաջին իսկ անորակ սնունդ մատակարարելու դեպքում պատասխանը շատ ավելի ծանր է լինելու, քան եկամուտը ակնկալվող, ինքը ուղղակի այդ բանը երբևիցե չի անի։ Պետության ձեռքը պետք է իր։ Պարտադիր, պետության պատժի ձեռքը այս դեպքում պետք է երևա, որովհետև տեսեք, մենք բազմաթիվ դրվագներ ունեցանք, երբ որ անորակ սնունդեր մատակարարվել, մանկապարտեզների խնդիրներ ունեցանք, թունավորումներ, այսինքն այս ամեն ինչը դրա հետևանք է, կամ ակնհայտորեն ժամկետանց սնունդը Հայաստանը մուտքագրվում, բերվում, ակնհայտ է նաև, որ դա ըստ էության անվճար ինչ-որ տարածներից բերվել է, և այստեղ իբրև թե նորմալ սնունդ մուտքագրվել է, եթե մենք ունենանք նորմալ համակարգ, անվտանգության, սննդի անվտանգության համակարգ առանց կոռուպցիայի, առանց գերշահույթների ակնկալիքի,
Բնականաբար սահմանից այս կողմ այդ մթերքը ուղարկի չի գա։ Կամ ասենք մենք երկար ժամանակ խոսում ենք նա մասին, այդ գյուղատնտեսության զարգացման հետ է դա առնչվում, որ Հայաստան կաթի փոշի են անընդհատ բերում, եւ այդ կաթի փոշու արդյունքում կաթի արտադրությունը ուղղակի զրոյի է գնում եւ համատարած սպանդ է լինում անասունների։ Ականհայտորեն մենք պետք է կարողանանք հստակ նշվի, որ սա կաթի փոշուց է, սա բնական անարատ կաթից է արտադրանքը։ Այդ դեպքում ես համոզված եմ, մեր քաղաքացիները ավելի շուտ կառնեն մեր ալպիական, այսպես ասեմ, որտեղ Հայաստանը լեռնային տարածք է, ալպիական մարգագետինների այդ շրջանն է, որ ամենալավ կաթն է տալիս, ալպիական կաթի սննդամթեր եւ ոչ թե կաթի փոշուց տարբեր միջալյոց նաեւ խառնուրդներով։ Դա համար այս ամեն ինչը ձեր ասած անվտանգությունը սննդի ենթադրում է պետության առկայություն առանց կոռուպցիայի համակարգի առկայություն։